Ինչպես կարկել է Սուրբ Հակոբոս Տիառնաեղբայր Առաքյալը, հայոց առաքելական եկեղեցին ամեն տարի փետրվարի 14-ին, Քրիստոսի Սուրբ Ծննդյան օրվանից 40 օր հետո, մեծ հանդիսավորությամբ նշում է 40 օրական մանուկ Հիսուսին տաճարին ընծայաբերելու տոնը, որը կոչվում է Տիառնընդառաջ։ Տիառնընդառաջ նշանակում է Տիրոջն ընդառաջ գնալ։ Այն ժողովրդական լեզվում դարձել է Տրնդես, նշանակում է Տերն ընդձեզ։ Ըստ ավետարանի Հովսեփն ու Մարիամը Բեթղեհեմում 40 օր մնալուց հետո վերցնում են մանուկ Հիսուսին և գնում Երուսաղեմ, նրան Տիրոջ ներկայացնելու։ Տիառնընդառաջի տոնը Տիրոջն ընդառաջ գնալու հրավեր է բոլորին։ Ծնվելուց 40 օր հետո մանուկներին տաճար տանելու և Աստծուն ընծայելու սովորությունը պահպանվեց նաև քրիստոնեական եկեղեցում։ Այս է պատճառը, որ հայ մայրերը որդեցունությունից հետո 40 օր հանգստանում են տանը, իսկ 40-ի վերջին օրը իրենց մանկանը գրկած գնում են եկեղեցի և հատուկ արարողությամբ նրան նվիրում Աստծուն։ Ծիսակատար քահանան արարողության ժամանակ Աստծուց խնդրում է, որ նրա ամենատես աչքը և ամենազոր աչքը միշտ հովանի լինեն մանկանը։ Այս գեղեցիկ արարողությունն անվանում ենք 40-ից դուրս գալ։ Տիառնընդառաջի տոնակատարությունները սկսվում են փետրվարի 13-ի երեկոյան, քանի որ եկեղեցական տոնացույցով նոր օրը սկսվում է երեկոյան ժամերգությունից հետո։ Նախատոնակին նախ կատարվում է անդաստանի կարգը, որով օրնվում են աշխարի 4 կողմերը։ Այնուհետև հանդիսադիր հոգևորականի կողմից օրնված մոմով վառվում են ատյանում սեղանին դրված մոմերը։ Եկեղեցու բակում խարույկ է վառվում, որի շուրջ խմբվում է հավատացյալ ժողովուրդը։ Ժամերգության ավարտին մարդիկ եկեղեցում վառվող մոմից վառում են իրենց մոմերը Քրիստոսի փրկարար լույսի խորհրդանիշն իրենց հետ տուն տանելու համար։ Ըստ Սուրբ Գրիգոր Տաթևացու, ինչպես Տիրոջը տաճարին ընծայելու ժամանակ ժողովուրդը ջահերով և կանթեղներով դուրս եկավ նրան ընդառաջ, այնպես էլ մենք կրակ և ջահ ենք վառում ու Տիրոջ գալեստյան նախատոնակը կատարում։ Ջահերն ու խարույկն ունեն հետևյալ բացատրությունը։ Նախայն, որ հեթանոսները Աստծո պատիվը կրակին էին մատուցում, իսկ մենք կրակը ներկայացնում ենք որպես Աստծո ստեղծագործություն, որի համար էլ այն բերում ենք Աստծուն ծառայեցնելու, իսկ վրայից թռչելով ոտնատակ ենք տալիս այն, դրանով շեշտելով, որ կրակը չէ Աստված, այլ նա, ով 40 օրական ժամանակ եկավ տաճար։ Այս ամենն իրար հետ մեկ ամբողջություն կազմելով կարծես դառնում է լույսի տոնախմբություն։ Տիառնընդառաջի տոնը օրինակ է քրիստոնյային հոգևոր կյանքին նվիրվելու, քանզի մենք այսօր էլ առավել կարիք ունենք մեր մեղսակից վիճակից բարձրանալու և Տիրոջն ընդառաջ քայլելու, նրան տեսնելու և նրա հետ խոսելու։ Նա է լույսն աշխարհի, և ով գնա նրա ետևից, խավարի մեջ չի քայլի, այլ կընդունի կենաց լույսը։ Ժամանակին գոյություն են ունեցել Տիառնընդառաջի տոնի հետ կապված ազգային սովորույթներ և ավանդություններ, որոնց մեծ մասն այսօր մոռացության է մատնվել և հիմնականում պահպանվել է կրակի վրայից ցատկելը։ Որոշ տեղեր խարույկը վառում էին միայն եկեղեցու բակում, մեկ այլ վայրերում՝ բոլոր տների բակերում, կամ միայն նշանված աղջիկների և նորապսակ ունեցող ընտանիքների բակերում։ Գերադասելի էր խարույկի համար օգտագործել հատուկ ծառի փայտ, սակայն անտառազուրկ վայրերում ծղոտել էին վառում։ Բոլոր դեպքերում խարույկի վառելիքը բերում էին նշանված ու նորապսակ երիտասարդները։ Տեղաբնակները հավաքվում էին խարույկի շուրջը, նորանոր փայտեր, նույնիսկ գերաններ բերելով և խարույկը թեժացնելով։ Կրակի վրայով թրչում էին բոլորը՝ երիտասարդները, երեխաները, նոր ծննդաբերած, 40-ը դեռ չլրացած, չբեր կանայք ու աղջիկները, որպիսի երեխա ունենային։ Մյուսները կրակի վրայով թրջելիս համարվում էին 40-ից դուրս եկած։ Տիառնընդառաջի խարույկն ազատում էր բոլոր տիպի չարիքներից և առհասարակ, ինչպես ժողովուրդն է ասում, Տիառնընդառաջը կտրում էր բոլոր 40-ները։ Խարույկը մարելու հետ նորապսակ ընտանիքների բակերում սկսվում էին պարերը, իսկ խարույկի մոխիրը, որն ըստ պատկերացումների օժտված էր բուժող և արատացնող զորությամբ, երիտասարդները վեր էին նետում և քամու քշածողությամբ գուշակում իրենց ապագա կնոջ կամ ամուսնու ապրելու վայրը։ Տիառնընդառաջն այնքան կարևոր նվիրական օր էր, որ նրանով երբեմն երթվում էին կամ նրա անունը տալիս որպես երաշխիք։
Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգինբը ի բարձր տնօրինությամբ գեղեցիկ սովորույթ է դարձել Տիառնընթարաչի օրը եկեղեցում նորապսակների օրհնություն կատարելը։ Փետրվարի 14-ին Տիառնընթարաչի պատարագից հետո կատարվում է նորապսակների օրհնությունը։ Այդ օրը բոլոր նրանք, ովքեր ցանկանում են Աստծո օրհնությունը ստանալ, գնում են եկեղեցի և հոգևորականը Աստծո կողմից ստացած իշխանությամբ օրհնում են նորապսակ զույգերի միությունը։ Եվ ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Առանց լույսի խորհրդի անկարելի է ըմբռնել ու բացատրել քրիստոնեությունը։ Ես եմ աշխարհի լույսը։ Ով իմ հետևից գա, չի մնա խավարի մեջ։ Այս լույսը, որ հենց ինքը փրկիչն է, միայն նա, օծյալ Տերը կարող է տալ մարդկությանը փարատելու համար մարդկանց հոգիների խավարը։ Տիառնընթարաչը հիանալի առիթ է այդ լույսը նորոգելու և անշեշտ պահելու, և անհրաժեշտ է մեր գործերով, մեր բարի ցանկություններով անմար պահել այդ լույսը, որպիսի ապագայի վառ լույսերով բոցավառ հանձնենք հաջորդներին, մեր զավակներին։ Թող հավատքի փրկարար լույսը հավետ շողա մեր ազգի սրտում և մեր եկեղեցու նվիրական խորաններին։ Ուստի գնանք նրան ընդառաջ խանդավառ հավատքով և մեր հոգու կանտեղները բոցավառենք նրա կենսանորոգ շողերով, մեկ անգամ ևս օրհներգելով Սիմեոն ծերունու խոսքերով. Լույս, որ հայտնություն կլինի բոլորի համար։